Նոր վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմն ուր որ է սկսելու էր հանրային լսումները վարչական շրջանի ղեկավարի ընդունարանում Արթուր Չախոյանը ցանկանում էր տեսնել Տիգրան Տեր-Մարգարյանին։ Ինչի համար։ Բան ունեմ ասել։ Ես էլ քեզ բան ունեմ ասելու, բայց առանց կամերայի հետո արի։ Առանց կամերայի հետո։ Լավ, հետո Այդ որ դու փորձում ես վիրավորես մարդկանց մի պատասխան տաս դրա համար։ Ես շենքի բոլոր տեղեքին ես վիրավորել։ Մունատ չգաք, մունատ չտոն մի բարձացեք։ Ես ձեր հետ հանգիստ եմ խոսում։ Արի հանրային քննարկում ավարտենք, հետո իրար հետ խոսանք առանց կամերա եղավ։ Պատրաստ եմ։ Դու լավ տղա ես։ Լավ տղեն դու չես։ Արա հանգիստ Ծեծկրտուքին միանում է վարչական շրջանի ղեկավարը Տիգրան Տեր-Մարգարյանը։ Լրատվամիջոցներում տարածվող տեսանյութում այլ մանրամասներ չեն երևում։ Ծեծկրտուքից հետո կողմերի արձագանքն այսպիսին էր։ Իսկ նորմալ է, որ դուք որպես վարչական շրջանի ղեկավար նույնպես մասնակցում եք ծեծկրտուքին, բաժանելուց փոխարեն։ Ես վարչական շրջանի ղեկավարից բացի լինելուց վարչական շրջանի ղեկավար, նաև տղա եմ։ Ու վարչական շրջանի ղեկավարին երբ որ գալիս են, հայոյում են ու անվայել պահվածք են դրսևորում։ Այո, կարծում եմ ճիշտ եմ։ Վարչական շրջանի ղեկավարը գլուխը պատին է տվել, բոլորն էլ քաղաքապետարանի մասիվի լզել է, որ առանց ինձ հանրային քննարկում կանի։ Հանրային քննարկումը տեղի է ունենալու ինձ հետ եւ այստեղից ես չեմ գնալու։ Վարչական շրջանի ղեկավարն անցկացնում է կիսատ թողած հանրային քննարկումը, որին մասնակցել թույլ են տալիս լրագրողներին, իսկ Չախոյանին ոչ։ Նա սկսում է բղավել, սակայն ոստիկանները հեռացնում են շենքից։ Քննարկման ավարտին ակնկալվող հարցազրույցը, սակայն թաղապետը չի տալիս, հեռանում է շենքից։ Դες ինչու բերման չընթարկեցին, տեղյակ եք, դες ինչու բերման չընթարկեցին։ Վարչական շրջանի ղեկավարի չի ուզում հարցազրույց տալ։ Ինչ առաջ ասես, ավարտի քննարկում։ Դե ասեց, հիմա ասես չեմ տալի հարցազրույց, ժողովուրդ ջան։ Նոր վարչական շրջանի ղեկավարի եւ ակտիվիստ Արթուր Չախոյանի միջև լարվածությունը սկսվել էր օրեր առաջ։ Հրապարակվել էր տեսանյութ, որտեղ հայտնել էին, որ նոր վերանորոգված Երևանի թիվ 105 մանկապարտեզն արդեն փլուզվում է եւ որ մսխվում են պետական միջոցները։ Դրանից հետո Տիգրան Տեր-Մարգարյանը զանգահարել էր նրանց հայոյել եւ սպառնացել։ Չախոյանը այդ ձայնագրությունը հրապարակել էր ապրիլի 29-ին, երբ Երևանի ավականու Մայր Հայաստան խմբակցության անդամ Մեսրոպ Մանուկյանի հետ գնացել էին հանդիպելու նոր վարչական շրջանի ղեկավարի հետ։ Սակայն հանդիպում տեղի չէր ունեցել, փոխարենը յոգուրտ էին լցրել թաղապետի իրենց փակցրած լուսանկարների վրա։ Իմ ակցիան եղել է քաղաքական ակցիա, որը որ ես հայտարարել եմ։ Ես թաղապետին տվել եմ 1 օր ժամանակ, որպեսզի ներողություն ինքը խնդրի իր արածի համար։ Իրենց կուսակիցների եկել են, ինձ տեսել են, ես իրենց ասել եմ գնացեք, ասեք, թող ներողություն խնդրի։ Այսինքն հանրային դեմքը իրավունք չունի հայելու։ 1 օրվա ժամկետը, երբ որ անցել էր Արթուրը Չախոյանը այդտեղ հայտարարել էր, ինքը եթե խոսում է այդ լեքսիկոնով, իմ արածը, եթե յոգուրտը թափում ես նկարի գլխին իրա, դա քաղաքական ակցիա է։ Թաղապետը 3 լրատվամիջոցներից մեկին տված հարցազրույցում այս լարվածության նախապատմությունն է ներկայացրել։ Հողի վրա ասֆալտ են արել։ Մեսրոպ Մանուկյանը եւ պարոն Չախոյանը գնացել են մի մանկապարտեզ, որը դեռ հանձնված չի, որտեղ կան բազմաթիվ խնդիրներ։ Քաղաքապետարանը չի ընդունել ակտը, այսինքն ակտը ստորագրված չի, գումարը փոխանցված չի, շինարարներն ունեն խնդիր եւ այդ խնդիրը պետք է լուծեն, որից հետո նոր կլինի այն ինչ մանկապարտեզի բացում, երեխաների վերադարձ։ Մանիպուլյացիա անելով ցույց տալով, որ իբր թե այնտեղ երեխաներ են մնում, որ քարերը կթափվի երեխաների գլխին, քար են վերցնում պատից, վիրավորական, չգիտեմ, խփեք ձեր գլխներին։ Տեղի ունեցածին քաղաքապետարանի արձագանքը կարճ է, բռնությունը ցանկացած դրսևորմամբ անընդունելի է, միևնույն ժամանակ հարկ է նշել, որ հայոյանքը, վիրավորանքը եւ անհատի արժանապատվությունը նվաստացնող ցանկացած վարքը եւս բռնության ձևեր են եւ չեն կարող դիտարկվել խոսքի ազատության շրջանակում։ Ավելի ուշ քաղաքապետարանից նաեւ հաստատեցին քննարկումներ են տեղի ունենում ավականու գործընկերների հետ։ Արթուր Չախոյանը Նոր-Նորքի թաղապետարանից Նոր-Նորքի ոստիկանություն էր տեղափոխվել։ Դիմացը շտաբ օգնության մեքենան հենց Չախոյանի համար է եկել։ Մեսրոպ Մանուկյանն է պատմում։ Ավելի ուշ Չախոյանին Նոր-Նորքի ոստիկանությունից շտաբ օգնության մեքենայով տեղափոխեցին հիվանդանոց։
Միջադեպից հետո լուրերին փոխանցեցին, գործով կա 6 ձերբակալված։ Քննչական կոմիտեից էլ հայտնեցին, նախաձեռնվել է քրեական վարույթ մի խումբ անձանց կողմից ֆիզիկական ներգործություն հոդվածով։ Կառույցից ավելի ուշ տեղեկացանք, որ 6 ժամը լրանալուց հետո բոլոր ձերբակալվածներն ազատ են արձակվել։ Քրեական վարույթով այս պահին կարգավիճակ ունեցող որևէ անձ չկա։ Ուսումնասիրություն է սկսվել նոր վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմում տեղի ունեցածի առնչությամբ։ Սա արդեն մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից են դեպքին արձագանքում։ Նշում, յուրաքանչյուր դեպք պետք է արժանանա պատշաճ իրավական գնահատականի, իսկ մեղավորները ենթարկվեն պատասխանատվության, հորդորելով զերծ մնալ ատելություն, անհանդուրժողականություն կամ բռնություն հրահրող խոսքից եւ վարքագծից։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն էլ խստորեն դատապարտել է նոր վարչական շրջանում այսօր եւ 3 տեղի ունեցած միջադեպերը, ընդգծել հայոյանքը, վիրավորանքը եւ բռնությունը, լինի հոգեբանական, թե ֆիզիկական դրսևորմամբ, անընդունելի են։ Տարակուսանք է առաջացնում, որ իրավապահ մարմինների կողմից որևէ գնահատական չի տրվել եւ համապատասխան գործողություններ չեն ձեռնարկվել դեռևս 3 նոր վարչական շրջանի շենքում դրսևորված ակնհայտ խուլիգանական վարքագծին, ինչի հետևանքով հնարավոր դարձան հետագա սադրանքները եւ դրանց հաջորդած բռնությունը։ Ցանկացած տեսակի բռնություն, այդ թվում հոգեբանական բռնությունը, որը կարող է արտահայտվել վիրավորանքի կամ անձի արժանապատվությունը նսեմացնելու միջոցով, անթույլատրելի է։ Նման դրսևորումները կանխարգելման բացակայության պայմաններում հաճախ հանգեցնում են ֆիզիկական բռնության։ Խմբակցությունից ընդգծել են, որ միշտ պատրաստ են լսել կառուցողական եւ անգամ սուր քննադատություն, որը սակայն անհրաժեշտ է տարանջատել վիրավորական եւ անձի արժանապատվությունը նսեմացնող արտահայտություններից։ Հանրապետություն կուսակցությունից էլ շեշտում են, տեղի ունեցածը ակնհայտ պլանավորված եւ կազմակերպված սադրանք է, որի թիրախը վարչական շրջանի ղեկավարը կամ քաղաքապետը չէ, այլ Հայաստանի անկախությունը եւ ինքնիշխանությունը։ Ակնհայտ է, որ նախկինները փորձում են կոնսենսուս -1 ձևավորել Եվրամիության անդամակցության գործընթացը նախաձեռնած Ուկրաինայի դեմ պատերազմը դատապարտող միութենական պետությանը դեմ եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը բացարձակ արժեք համարող քաղաքական ուժին պարբերական սադրանքների մեջ ներքաշելով։ Հանրապետություն կուսակցությունը ամրագրում է նաեւ, որ ամենաանպաշտպան մարդը դարձել է պետական ծառայողը, որը ենթակա է տարատեսակ ռուսահպատակ բլոգերների, հասարակական ակտիվիստների անվան տակ հանդես եկող անձանց ներխուժումների ոչ միայն աշխատավայր, այլև ընտանիք եւ կյանք, որը բացարձակապես համադրելի չէ մարդու իրավունքների պաշտպանության հետ։ Այս խնդրում լուրջ անելիքներ ունեն իրավապահ մարմինները, ընդգծում են կուսակցությունից հավելում։ Եթե երեկվա միջադեպը ընդունեին իբրև հանցագործության մասին հաղորդում եւ նոր վարչական շրջանի ղեկավարին ու ակտիվիստ ներկայացող անձին հրավիրեին հարցաքննության պարզելու համար տեղի ունեցածը կոռուպցիա է թե զրպարտություն, այսօրվա զարգացումները չէին լինի։ Իրինա Կրչյան, Հովհաննես Քյուրքչյան, լուրեր։